Հայաստանի փոքրիկ երկիչներ երկչախմբի շրջագայությունը շարունակվեց նաև Վրաստանում և Լատվիայում։ Վրաստանում հայ երեխաները հանդիպում ունեցան տեղի հայ համայնքի հետ։ Կատարումներով հանդես եկան հայկական Սուրբ Էջմիածին և Սուրբ Գրիգոր եկեղեցիներում, ծաղիկներ դրեցին Սայատնովայի շիրմին։ Գլխավոր համերգը, որը նվիրված էր հայ-վրացական դիվանագիտական հարաբերությունների 20-ամյակին, տեղի ունեցավ Թբիլիսիի Ռուստավելիի թատրոնի նշանավոր դահլիճում, որին ներկա էին նաև դեսպաններ և մշակութային ականավոր գործիչներ։ Վրաստանի ժողովրդական արտիստ Գորի աղջիկների հանրահայտ երգչախմբի գեղարվեստական ղեկավար Շալվա Մոսիձեն համերգից հետո ասաց. Ես ուղղակի հիացած եմ։ Այս մակարդակի մանկական և երիտասարդական երգչախում դեռ չեմ լսել։ Երանի Վրաստանում էլ նմանն ունենայինք։ Խմբի ղեկավար Տիգրան Հեքեքյանը ոչ միայն լավ մասնագետ է, այլև հիասքանչ դասերակ։ Լատվիայի մայրաքաղաք Ռիգայում ևս կազմակերպված էին մի քանի ելույթներ Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության աջակցությամբ հայ գրատպության 500-ամյակի տոնակատարության շրջանակներում, որոնք վառ տպավորություն թողեցին բոլոր ներկաների վրա։ Ռիգայի լավագույն համերգադահլիճներից մեկը, Ավեսոլը, աշխարհահռչակ բազմաթիվ կատարողները հյուրընկալել իր պատերի ներքո։ Բայց ինչպես լատվիացի բարձրակարգ և գիտակուն կնդիրներ պնդում, նման ծափահարություններ հաճախ չի լսել։ Բավական է միայն մեջբերել երգչախմբային արվեստի լեգենդ, ականավոր խմբավար Լատվիայի ժողովրդական արտիստ Գիդո Կոկարսի խոսքերը. Այն, ինչ ներկայացրեց Հեքեքյանի երգչախումբը բեմում, անհնար է կատարել երգի վրա, դա հնարավոր է միայն երկնքում։ Քարոզելով մեր մշակույթը, մեր երկը, մեր շարականները, երեխաները այնպիսի մի բոց մտցրեցին ոչ միայն մեր հոգիների մեջ, սրտերի մեջ, այլ նաև ողջ այն մարդկանց, ովքեր որ այնտեղ ներկա էին։ Ստոկհոլմի թողապագան երկի միջազգային փառատոնը, որը անց է կացվում 4 տարին մեկ անգամ, այս տարի իր շուրջն էր հավաքել ավելի քան 2000 երգչի։ Տարիներ առաջ համաշխարհային երգչախմբային ֆեդերացիայի կողմից աշխարհի լավագույն մանկական երգչախմբի տիտղոսին արժանացած Հայաստանի փոքրիկ երգիչների մասին առաջին անգամը չէ, որ լսում էին այստեղ, բայց այս համերգը ևս մեկ անգամ ապացուցեց խմբի բարձր որակը։ Այս փոքրիկներու ցայնը ծնծեց այստեղի այս մեծ եկեղեցին, գետրոնական եկեղեցին շվեդական Գոթենբուրգ քաղաքի, և ինչպես շատ զորավոր, լավ, հոյակապ հիշողություն և դպավորություն ծկեց այդ շվեդացիներու մեջ։ Ամերիկային շրջագայության գագաթնակետը դարձավ փոքրիկ երգիչների ելույթը Ստոկհոլմի Կոնցերտհուսե դահլիճում։ Մեծ էր ներկաների ոգևորությունը, երբ երգչախումբը երկրորդ բաժնում ներկայացավ բոլորովին այլ բնույթի, տեխնիկապես բարդ ժամանակակից ջազային ու հանրամատչելի ստեղծագործություններով։ Նյու Յորքի երիտասարդական երգչախմբի գեղարվեստական ղեկավար Ֆրանցիսկո Նունեսի խոսքերով, Հայաստանի փոքրիկ երգիչները աշխարհի լավագույն երգչախմբերից մեկն է։ Ինչպես վերանշված երկրների մի շարք թերթեր են իրենց էջերում գրել, համոզված են, որ խումբը նույն հաջողությամբ հանդես կգա Ճապոնիայում։ Արամ Բանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։